հրամաբանական չէ եւ մի հարց ավելացնեմ կներեք Տիկին Սահակյան, որ ստանեք պատասխանեք։ Երբ շատ ճիշտ նշեցիք, երբ ես քանի երկար տարիներ աշխատել եմ ԵԽԽՎ-ի, ուրեմն հենց Նավալնիի փիչոսքան ծրվում էր Եվրոպական կառույցները, ԵԽԽՎ, նախարարների կոմիտեն հայտարարություն էին անում, դատապարտում էին եւ պահանջում էին Ռուսաստանից ուղել Պրիչոսկան։ Այո, ես համաձայն եմ ձեզ հետ, որ մենք այստեղ եւ մշտապես գործ ենք ունեցել երկակի ստանդարտների հետ, այսինքն մեր ամբողջ ռազմագերիները քիմիական զենքով, սպիտակ ֆոսֆորով, չգիտեմ, խփված մեր տղաները, վիրավոր տղաները, քաղաքացիական անձինք, ցավոք սրտի միջազգային կառույցների համար հավասարազոր են Նավալնի չոլկային։ Ես սա ցավով եմ ասում, որտեղ ես ամենի մասին ես խոսել եմ նաեւ հունիսին վերջի անգամ ԵԽԽՎ նիստում։ Ես ասել եմ, Նավալնի սանրվածքը ձեզ համար շատ ավելի կարևոր է, քան այս ամբողջ արհավիրքը։ Բայց մենք եկեք բաց նաև խոսենք մի, երբ որ ես ուզենամ, որ այս մասին էլ խոսենք, որովհետև ծնողներից մեկը նաև Ամելքոմյան, որի որդու ուղարկավորությանը Հայկի ես մասնակցեցի, շատ մի դաժան պատմություն պատմեց, որ Վահան Շիրխանյանի մտերիմները իրեն, այսինքն իմանալով, որ որդին մահացել է հոկտեմբերի 12-ին, մեկ տարի շարունակ այդ կինը գումար է վճարել ինչ-որ մարդկանց, որոնց ներկայացրել է այդ կնոջը Վահան Շիրխանյանը, և տարբեր ստահոտ տեղեկատվություններ են տրամադրել, ձեր որդին ողջ է, ոտից վիրավոր է, Բաքվի բանտում է, հեսա ես կանենք, հեսա գնյակ չեչնյա, և այլն և այլն։ Նույնպիսի դեպքեր ցավոք սրտի ինձ պատահել է Իրանի հետ կապված, երբ որ ծնողներից փող են վերցրել, ասելով, որ Ջաբրայիլի հատվածում այնտեղ փաստերով անգամ, նույնիսկ այնպես, որ ես էի հավատացել եւ պատրաստվում էի գնալ Իրան, այնքան նույնիսկ նշել էին գյուղը, տեղանքը, այս գյուղի զորամասում, նույնիսկ մի հատ բժիշկի վիդեոկապ ցույց տվեցին, որ այդ բժիշկը ցույց տվեց, ասեց, հա, վզինել խաչ կար պարսիկ, այսինքն այնքան հավաստի են եղել այդ ամենը, որ մենք պիտի հասկանանք, իհարկե ես հասկանում եմ, որ սա պետության ֆունկցիան պիտի լիներ, ծնող կա, որ 6 անգամ գնացել է Իրան, սա պետության ֆունկցիան պիտի լիներ, հստակ ասելու, մենք Իրանում սահմանախախտ զինվորներ այդ հատվածում անցած ունեցել ենք, թե չէ։ Մենք ամեն դեպքում Իրանի հետ կապված, որտեղ ծնողների մի հատված են, շարունակում են սպասել, չնայած ես այն ժամանակ որպես հանձնաժողովի նախագահ 6 անգամ գրեցի Իրանի ԱԳ-ին, ինձ պատասխանեցին, որ ոչ, իրանական կողմում սահմանախախտ զինվորներ չկան։ Ձեր դիտարկումը դրա հետ կապված, որտեղ առաջիկա օրերին էլի ծնողներ են պատրաստվում մեկնել Իրան, որտեղ էլի ինչ-որ մարդիկ իրենց ասել են, խաբում են ձեզ, դուք կգաք, ձեր տղան ստեղ է, տարել ենք ստեղ, գյուղի անունը չեմ հիշում, հեռախոսիս մեջ կա, դրա հետ կապված, Շիրխանյան են քմփնիի հետ կապված, և ի վերջո, որն է լինելու այս իրավիճակում, երբ որ ամեն ինչ ըստեղության, և նա, այո, դուք շատ ճիշտ դիտարկում արեցիք, Շիրակի նորանշանակ մարզպետը, ամեն անգամ տեղեկանալով, որ բնականաբար որպես իշխանության ներկայացուցիչ ինքնաթիռ է գալու, հիշում եք, չէ, Նազենի Բաղդասարյանի էջում գրում էր, ահա հիմա մեր հերոսները իջնում են բոլորս, եւ այսինքն ինչ տեղ ունեցավ, որ հերոսներից նրանք դարձան դասալիքներ, հանցագործներ, եւ դեռ պետք է քննվի, ինչպես են իրենք հանձնվել։ Մի քիչ շատ զուտ, այո, այն որ աշխարհան հավասար է, մենք դա բազմից ենք համոզվել, եւ նաեւ ոչ միայն Ռուսաստանի, այլ նաեւ Բելարուսի հետ կապված մենք տեսնում ենք, օրինակ դատավորների նկատմամբ սանկցիաներ են իրարում այն պատճառով, որ նրանք քաղաքական ենթատեքստ ունեցող գործեր են քննել եւ քաղաքականապես են լուծել, բայց նույն կերպ մենք չունենք այս պահին որևէ ադրբեջանցի պաշտոնյա, որ այն պարագայում, երբ Ադրբեջանը դիկտատուրա է, երբ Ադրբեջանը կոռուպցիայի մեջ է ներգրաված եւ այս առնչությամբ կան բազմաթիվ հրապարակումներ, այդ թվում հետաքննություններ հիմնավոր, եւ Ադրբեջանը մի ռեժիմ է, որտեղ ծրագրավորվում եւ իրականացվում են պատերազմական հանցագործություններ, սակայն մենք չունենք մեկ եզակի դրվագ, երբ Ադրբեջանի որևէ մակարդակի պաշտոնատար անձ քաղաքական գործընթացների արդյունքում հայտնվել է սանկցիաների ռեժիմի տակ։ Իհարկե մենք չենք բացառում նաև ապագայում նման զարգացումներ, բայց սրանք ազդակներ են, որոնք մենք պետք է հաշվի առնենք։
Հիմա զուտ գերիների մասով շատ շահարկվում է Շիրակի միջադեպը և նաև խնդրում եմ գնահատեք, որ որոշ հայտարարություններ կատարում է փաստաբանը, իսկ փաստաբանի խնդիրը դա շահեր պաշտպանելն է, իր վստահորդի շահերը պաշտպանելն է, և դրանք չեն կարող իրենց մեջ նաև կողմնակալության տարեր չունենալ, բայց Շիրակի ռազմագերիների մեջ մենք ունենք բազմաթիվ վստահորդներ և այդ հանգամանքներին շատ լավ ենք տիրապետում և կան հարցեր, որը կուզենայինք, որ հենց պետությունը պատասխաներ, այդ ինչպես պատահեց, որ առաջինը, երբ նոյեմբերի 9-ի հայտարարությամբ յուրաքանչյուր կողմ մնում էր այն դիրքերում, որտեղ գտնվում էր, իսկ Խծաբեթը և Հին Թաղերը մնացել են բոլոր քարտեզներին համապատասխան, որոնք ֆիքսում էին մարտական գործողությունների առաջխաղացումները հայկական վերահսկողության ուժով, ստորագրվեց փաստաթուղթ և տրվեց հրահանգավորում, որով դրանք դարձան ադրբեջանական տարածքներ. Երկրորդը, եթե այդ զինծառայողները պետք է շարունակեին մարտական խնդիրներ լուծել և նրանց հրահանգավորում էր տրվել իջնել դիրքերից, որ ստորաբաժանումներն են նրանց փոխանցել այդ փոխարինել այդ դիրքերում և եթե փոխարինող ստորաբաժանումներ չկան, ովքեր են դրանց պատասխանատուն, այսինքն եթե ակնկալիք են ձևավորում, որ այդ տղաները պետք է մարտի բռնվեին, առնվազն պետք է հիմնավորումներ ներկայացնեն, թե մարտական հերթապահության կամ ծառայության նպատակահարմարություն այդ տեղանքում եղել է և հերթափող կազմակերպվել է, թե ոչ, և մենք նաև կուզենայինք հասկանալ, թե ինչպես է պատահել, որ նույն հրամանատարը առանց փամփուշտ արձակելու ադրբեջանցիների հետ խոսակցության արդյունքում դիրքել է տեղանքը և եթե պետք է մարտեր շարունակում էին տարածքը պահելու համար, ինչու չէր բռնվում մարտերին, մենք փամփուշտ ենք արձակելով թշնամու դեմ և մենք այս ցանկը կարող ենք շատ ընդլայնել և կարող ենք շատ ավելի լուրջ և հիմնավոր դիրքերից հանդես գալ, ուղղակի որպես առաջնային խնդիր խորհուրդ կտանք, որպեսզի զգոնություն ունենան և անհարկի կերպով այս խմբի զինծառայողներին չպիտակավորեն, խնդիրը շատ ավելի լուրջ է, խորքային է և այս միջադեպում առնվազն մենք չենք տեսնում գերի հանձնվելու, գերի ընկնելու որևէ հատկանիշ, ավելի տարածք հանձնելու, գերիներով հանձնելու խնդիրն ենք տեսնում և հենց այս փաստերն են, որ պետք է ավելի ուշադիր հետաքննության արժանանա։ Այդ հարց որը Իրանի հետ կապված Իրանի եւ հասարակայնության երևույթի Իրանի մասով մենք եւս ճշտողական գործողություններ կատարել ենք ստուգելի արժանահավատ աղբյուրների տեղեկատվության հիման վրա մենք կարող ենք նշել մեր համոզմամբ այնտեղ չկան հայ եւ չեն էլ եղել հայ ռազմագերիներ այս ուղղությունը շեղող է և իսկապես այդ վարկածը հիմնավորելու համար փաստական հիմքեր չկան, բայց մենք ևս ականատես են եղել, թե ինչպես տարաբնույթ մարդիկ նյութական կամ այլ շահագրգռվածությունից ելնելով վարկածներ են առաջ քաշել ընտանիքներին և հաճախ այդ վարկածները չեն համապատասխանել իրականությանը, որտեղ օրինակ նույն Երևանում կախավարկած են սկսել հիմնավորել այն ընտանիքի անդամի մոտ, ում դին երեխայի, հա, դին նույնականացված է և իսկապես հիմքեր չեն եղել նաև ԴՆԹ-ը արդյունքները կասկածի տակ դնելու տեսանկյունից, բայց այնքան համոզիչ և արեստավարժ կերպով են ներազդել ընտանիքների վրա, որ հաճախ սկսել են չնկատել իրականությունը, օբյեկտիվ իրականությունը և հավելյալ տաղապան և ցավ են պատճառը։ Շատ հաճախ նաև ներգրավել են օտար երկրացիներ, նման միջադեպերի ևս ականատես են եղել և հաճախ այդ օտար երկրացիների հետ զրույցում նրանք
բերում էին փաստեր, որը կարող էր օգտագործել լինել անտեղյակ մարդու հետ հարաբերություններում, եւ ես զարմանում էի նաեւ նրանց աներեսության վրա, երբ խոսում են մի անձի մասին, որը ամբողջական տեղեկատվություն է տիրավելում եւ գոնե նախնական նախապատրաստական աշխատանքներ չեն կատարում իրենց բարգացները մեծացնելու համար։ Մի խոսքով, նման միջադեպեր շատ են եղել, բայց այստեղ էլ կարծում եմ կա իրավապահների դերը, պետք է բացահայտվեն եւ այս գործընթացներում ներգրաված անձին ենթարկվեն տեղական պատասխանատվության։ Շնորհակալություն Տիկին Սահակյան, ներս դեպքով ԱԱՑ գործի հարուցված ծնողից ավերաբար գումար վերցնելու եւ հոկտեմբերի 12-ին մահացած գործուն 10 տարի Չեչնիայում եւ չգիտեմ 10 ամիս ընտրելու համար, հիմա ամերիկյան, քանի որ մեր դեկտեմբերի 10-ը նաեւ հա մարդու իրավունքի պաշտպանության օրը եւ խնդրեի դուք այդ կոնտեքստը։ Ահա, խնդրեմ, դու եք Տիկին Սահակյանին։ Հա, բայց եկեք մենք սենց անենք։ Մենք պայմանավորվել ենք ավարտենք, ավարտենք վերջում հարցերը, հա, այդպես է, հա, որտեղ որ ակնհայտ է։ Հա, այդպես է։ Okay.